Գիտեք, խնդիրը ինչում է կայանում։ Իհարկե ինքը ուզում է, որ մեզ վախացնի։ Ինքը ուզում է, որ ես վախենամ եւ բոլորը վախենան։ Տեսեք, ես միանգամից տարածեցին բան, Աբրամյանը մեկը ասաց 10 ժամ, մեկը 5 ժամ, մեկը 2 ժամ, մեկը ասաց ես իմ ինչա, ինչ-որ թերթում որ նայեք, ինձ ես չեմ կարդում, ասացին բա գրում են, որ ես իմ եկել եմ, թալանում եմ, 17 միլիարդ փող եմ գողացել, ես իմ ինչ եմ արել եւ այլ հազար ու մի բան։ Ուզում եմ վախեցնել։ Ցավոք սրտի ինքը պետք է վախենա։ Ինքը, ես ոչինչ չեմ արել, որ վախենամ, այն ինչ որ ես եմ արել, ես շուտ մի մասը ձեզ ասեցի, բայց ինքը վախենալու տեղ ունի, որտեւ եւ կոնստիտուցիայի իր խախտման եւ ինչ որ այսօր կատարվում է։ Տեսեք, իր ոչ մի ասած չի կատարվել։ Ասում էր Ղարաբաղը մերն է, վերջ, ես բոլորս պետք է ամեն ինչ անենք, որ Ղարաբաղին, բայց տեսեք ինչ եղավ։ Հիմա իրենց միտինգ էր ղարաբաղցիներին։ Գիտեք, եթե ինքը չի ափսոսում, որտեւ ինքը այնտեղ դպրոց չի կառուցել, մանկապարտեզ չի կառուցել, այնտեղ ոնց ասեմ, չի մասնակցել այդ կյանքի Ղարաբաղի, ինքը հոգի սիրտ չի դրել, աշխատանք չի։